Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լադո պապին։ Լավ եք։ Լավ եք, դու լավ եք։ Ուրախ եմ։ Եկեք մեզ առաջնորդեք։ Լադո պապին կնոջս հերն է։ Ուրախ եմ շատ։ Նելի տատին կնոջս մերն է։ Բարև ձեզ, ուրախ եմ շատ, Արման, ուրախ եմ։ Բաբաջանյանը զատո մեր աղբերն է։ Շատ ուրախ եմ։ Արի նստի, էսի փեջի ջերմություն ա, տեսի լավ։ Բա ինչքան եք մնում դուք ստեղ։ Մինչև ձունը դնել։ Ե՞րբ ա դնում ձունը։ Կարողանացելի մի 10 օրից էլի։ Արդեն մի 10 օրից պիտի գնաք։ Հա, հա։ Հիմա անասուն ունեք ստեղ։ Չէ, անասուններ սարն է։ Հեսա կգան։ Շուտով կգա։ Ներքևել է դաբաղ կա, դրա համար չենք ուզում իջնենք։ Հա, հիվանդություն կա, վիրուս կա։ Հետո այսքան տանջվում են, իմի։ Բա այդ դաբաղի հարցերը ո՞նց ա։ Պատրաստում են անան, կապում է էլի անձրևներ որ չկա, դրա համար հիվանդանում են անասունների։ Հա։ Այն ոտերից են գան արդեն վերջ էլի բերանից, ոտերից։ Հա, ինչ խոշոր ա ձեր, հա։ Հա, մերը խոշոր է մենակ։ Հա, ոչխար չունեք։ Չէ, ուներ քիչ։ Չէ, ոչխարի տերը Սարիբեկն է։ 5 հատ սարոյն ա, իր հետ ա թողնում։ Բա խոշորը ինչքան ա։ 20 հատ ա ուշի, դե 70 հատ է։ Ինչի բավերացրիք։ Դե արդեն ցեր չի, դե չոբան ինտար։ Կաթը, կաթը էժան, էժան ա, 180 դրամ, 180 դրամ, չէ, 180 դրամ կաթը։ Մի շիշ ջերմուկ է, այդ ցավը տանեմ, ջուրը 160 դրամ ա։ Մի լիտր կաթը 180 դրամ։ Գալիս ձեզնից տանում են, թե Չէ, չէ, դուք մենք եք ենք տանում։ տանում, մենք ենք տանում անձնում, ապարատ։ Այստեղ շատ անասնապահներ կան։ Հա։ Բա գործարանին ձեռ չի տալի, որ ինքը գա, Չէ, օրինակ։ Չէ, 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 Ինչ ինչի ծախս կան էլ։ Խի ծախս ա։ Ծախս ընդ խի կան, հենա տանում են, էլ, Հենա տանում ենք, Չեք տանի, կգա։ Չէ, չի գա։ Եթե համակարգված բոլորդ որոշեք չտանել։ Չէ, չի գա։ Մեկը տարողներ շատ կան։ Դե հետո գիտես ոնց ա, ֆինանսի հարց ա, վարկ վերցնում ես, այն ժամանակ լավ էր, որ 5%-ով վերցինք, 0% կար, գյուղատնտեսական 5% կար, բայց հիմա չկա, արդեն 17, 22։ Չէ, հիմա էլ շատ լավ հարմար Դե բաներ չեն կա, պիտի տալիս, ուսումնասիրեք։ Հա, դե հիմա դրա համար Բայց հետաքրքրված եք։ Հա։ Հետաքրքրված եք տենց Հա, վարկերով։ հիմա չեն, չկա, 0% չկա, 5%։ Չէ, 0 չկա, բայց գյուղատնտեսական շատ արտոնություններ կան։ Հա, դե հիմա ես Վարկային։ չգիտեմ, հիմա արդեն էլի բան արդեն Չեք ուզում մեծանալ։ Հիասթափել Չէ, էլի պահենք, էլ ամեն տարի պահում ենք, ես 10 տարի պահում եմ։ Այն ժամանակ չոբանին տալիս էի, երկու հատ չոբան էր, հա, Տանում էին։ Տանում էին։ Չոբան էլ էլի, ոնց որ հիմի ես, այնց էլ ինքը։ Բրախում էր, ոնց որ հիմի ես, իրիկուն էթեմ բերում էր։ Հիմի իրիկուն կարող է չգա, ես էթեմ բերեմ։ Նույնը փող է տալիս, Դուք եք անում։ Հա, մենք ենք անում։ Ճիշտ է, էլի դժվարություն է չկա, բայց էլի ինչ անենք, էդ ա։ Ուրիշ ձևը ապրել չկա, էդ ա հիմի։ Հա, այստեղ դուք փաստորեն հոսանքի խնդիր ունեք։ Այստեղ հոսանք չկա, հա։ Չկա, այստեղ հոսանք չկա։ Աթե ապարատը, անասունները գալիս են, ամեն մեկը կայնում իր տեղը։ Ամեն մեկը իր տեղը ունի, կայնում է։ Ընդ հորթերն են, հա, հորթերից էլ են ներքև, հա։ Էս է, էլի էս։ Բայց դե սա ժամանակավոր բան ա, էլի, սա Հա, հիմնարար բան չի։ Հա, էս ոնց ասած, էս 8 տարի, 10 տարի սենց։ Ամեն տարի պլաշ առնում եմ, ճղում։ Թարմացնում եք։ Հա։ Էսի հանում, մյուս տարի կողքեն եմ խփում։ Կողքեն եմ խփում։ Աթարը տանում եք, հա։ Չէ, չէ, չէ տանում։ Ներքևը ձմեռը որ մնում է, էդ ինդ ենք։ Էդ հերիք ա։ Հա, էդ հերիք ա, մի բան էլ Ստեղ էլ եղածը հիմա կվառեք։ Չէ, ստե չենք վառում, ստե էն ա մի Ցան քիչ չեք վառում։ Վառում եմ, էն ա մի քիչ վառում եմ, մի քիչ բերեմ, բայց ընդհանրապես փետ եմ բերեմ վառում։ Հա, էս ա, հա, քումով էս, աթարը։ Հա։ Գարուն բացվավ տրակտոր բերեմ, բրդում եմ ընդ։ Դե կարևորը լավ է, էլի հանգիստ լավ, ստե։ Խախանդ։ Ես երանի կտամ։ Հա, խախանդ, հա, լավ է դա։ Էս տաքացնում է, էս է։ Հո, այնքան անջատում եմ։ Դե լավ է։ Հա, այնքան շոկ ալնա որ էլ դե հա։ Մի կես ժամ եմ միաստեղ։ Ասեմ որ գանք, մենք էլ ունենք մնալու։ Պրոբլեմ չունենք։ Ձեր ցավը տալ։ Պայմանավորվանք։ Պայմանավորվանք։ Հա, թեկուզ դե էլ չլենք, մեկը պրոբլեմ չունենք, էդ ա։ Չէ։ Դա մի հատ էսա գարունը բացվի գամ, էսի մի հատ էլ նորից ներկեմ։ Հա, ժանգը վերացնենք։ Հա, հա։ Դե ինձ որ չէ, շատ լավ տաք է։ Իրիկունները որ միացնում եմ, հետո Բա ուրիշ հող մող ինչ ունեք։ Հող ներքև գյուղը համարյա թե մի 2-3 հեկտար ունեմ։ Այդ տնամերձն ա։ Չէ, վարելահող էլ կա, տնամերձ էլ։ Տնամերձը ինչքան է։ Տնամերձը քիչ է, 1000, երևի 4, 5, 500 մետր։ Խոշոր սեփականատեր եք դուք։ Հա, դե ունենք էլի։ Քանի հեկտար ունեք։ Մի 4 հեկտար։ Քիչ է, մեր գյուղը քիչ է։ Ինչ եք անում այդ 4 Բանը, գարի եմ ցանում, Հա։ հետո ավյուզ։ Այդ եմ ցանում։ Ցորեն չի լինում։ Չէ, ցորենը լավ չի լինում։ Ցորենը ավելի լավ առնեմ, քաստի ցանեմ։ Դե լավ Էդ էլ տալիս եմ անասուններին, էլի, այդ լրիվ։ Ձեր անասուններին Հա, տալիս մի եք։ քանի, ինչքան, մի 3 տոննա էլի, թեկուզ շատ։ Հա։ Ուրիշ բան փորձում եք անեք։ Հա։ Ուրիշ բան չեք ուզում անեք։ Ինչ անենք էլ ուրիշ։ Դե 3-4 հեկտարը Հա, դե չէ, այլ անասնակեր անելը։ Այդ Հիմա օրինակ ոսպ են աճացնում, օրինակ Կարոն ասում է, ահագին լավ բան կա, լավ բերք ա լինում, լավ թանկ գնով վերցնում է։ Ես էլ չգիտեմ, որ մենք ստենք, ընդ մենակ տղեն չի կասցնել էլի ամեն ինչ։ Հա։ Էդ է պրոբլեմը, թե չէ։ Տղան զբաղվում է Հա, հողով։ լրիվ ինքն է անում, ես вообще կան 1200, Դե հիմա որ գարի է անում, ավելի լավ չի մի ինենց բան անեք, որ նորմալ Չէ, գարին էլ է պետք, պետք է գարի առնեմ։ Հա։ Պետք է առնեմ արդեն գարի, ավիոզը, պետք է առնեմ ուզած, ուզած։ Այն մեր արտերը կա ցանում ենք էլի։ Բան է այդ։ Մեկը անասնակերի համար պետք է առնելու, հենա դու կանես, հա, պարզ է։ Այդ ենք առնում։ Նորմալ է, իմի ոչ։ Բա ինչով է, եկամուտը որտեղ է։ Հիմա ձեր անասնակերն է։ Բա եկամուտը համա թե այս մոմենտին որ ասեմ չի մնում էլի։ Այնքան որ զբաղվում ենք։ Գործ ունենք էլի։ Կաթը փաստորեն այդ ընթացիկ ձեր ծախսերն է Ծախսեր, հա, այդ է կաթն է, այդ է մեր բանը։ Դուք ոչ պանիր եք սարքում, ոչ Սարքում են տան համար։ Տան համար։ Հա, ծախու չէ։ Մածուն բանը տնից դուք եք բանանում, ապահովում, բայց ծախու չէ։ Չէ, չէ, չէ։ Այսինքն այդտեղ դուք եկամուտ չունեք։ Չէ, մի մոմենտ էլ շաբաթ օրն էլ մածուն ենք տանում Երևան, կաթ մածուն։ Հա։ Հա, Դե էդի կա փաստորեն։ Հա, հա, էդ ունենք, հա։ Տանում հանձնում գալիս ենք։ Բայց այնի արդեն 400 դրամ։ Դե պարզ է։ Հա։ Դե բա հասնում եք Երևան, Երևանում էլ պիտի նախընտրեն սենց անարատ մաքուր։ Հա, դրա համար էլ մարդիկ վերցնում են, էլի։ Բա ինչի շաբաթը մեկ, ինչի երկու անգամ չեք անում, ինչի երեք անգամ չեք Ժամանակ չկա մեզ դե։ Հա, բայց մի քանի անգամ ավել Ես իմ չեմ վերցնում, խանութ հա, իմի խանութ էլ շատերից ա վերցնում, դրա համար շաբաթ մի անգամ ընձնից ա վերցնում, շատ ուրիշից ա վերցնում, տարբեր մարդկանց։ Իսկ փորձել եք այլ աղբյուրներ գտնել։ Դե ամեն մեկը ունի էլի արդեն այնց ա որ սաղնելու։ Հիմա որ լինի կանեք։ Ախի չեմ անի։ Այսինքն որ ուզող լինի։ Հա, հա, ուզող լինի տանենք էլի։ Հա։ Դա մածուն ենք միրեմ։ Ինչքան եք տանում շաբաթական։ Մի 80 լիտր էլի։ Մոնտի։ Հա։ Այսինքն այդքան կարողանում եք բան անեք, ստեղ եք մերում։ Չէ, մածունը չէ, ներքևն ենք մերեմ։ Կաթը իջացնում եք, տունը մերում եք։ Չէ, հա, կաթը իջնում ենք, տունը մերում ենք, հա։ Հա, տանում եք Երևան։ Առավոտ էլ, հա, առավոտ։ Բանկեքով լցնում եք, հա։ Կաթն էլ շշերով էլի։ Կաթն էլ շշերով, իրիկունը առավոտ կթում ենք, լցնում ենք։ Բա ինչի շշերով, այդ բետոններով բաներով։ Չէ, չէ, մարդիկ այն մեկը 1 լիտր ա ուզում, այն 2 ա ուզում։ Է, հա, թող այդ խանութը արդեն բանանի։ Չէ, էս չեն անում էլի։ Կա մարդ կա 5 լիտրանոց ա բանկեքով ենք տալիս, 10 լիտր մեկը ուզում ա, երկու հատ 5 լիտրանոցով ենք տալիս։ Հա, Երևան որտեղ ա։ Բանգլադեշ։ Մալայզիա, Բանգլադեշ։ Այդ ա դեր կապ չէ։ Դա մեր ապրիլի։ Ողջ լինեք։ Ուրախ եմ ծանոթության համար։ Մենք էլ, Լավ լինեք, մենք էլ։ Կարո ջան։ Լավ, մեր ջան, լավ լինեք։ Միշտ ոնց ասած մեր դռները բաց են։ Ապրեք շատ։ Մասի որ մտածում ենք, Հա, արեք մի քիչ նստենք, եթի ցելի որ հետո մինչև այդ մի հատ էլ որ հանդիպենք, вообще խաշ տնենք, ավելի լավ կլինի։ Հա, երբ ասեք։ Սարի գլխին, ես խաշ ուտել էդի вообще։ Ես շատ եմ սիրում։ Հա։ Հա։ Մոտակա օրեր պլանավորում ենք։ Մեր կուրից։ Սա է։ Հա։